Արդեն որերորդ օրն է Նիկոլ Փաշինյանը չգիտի արդեն որ պատին իրան խփի, օգտագործելով Գագիկ Ծառուկյանի անունը եւ իր ընտանիքի անունը, ավելի ճիշտ իր որդու անունը, փորձելով սպառնալ, որ էսա տեսեք, հետ ենք բերում տղուն, հա, սենց ինչ-որ բաներ ա խոսում, չապացուցված հանցագործության, ընդգծում եմ, չապացուցված արարքի համար։ Այտենց հետ բերող եք, հա, ուժեղ հետ բերող եք։ Բա այն հազարավոր զոհված լույս տղերքին խի՞ չեք հետ բերում իրանց մամաներին։ Բա այդ ամբողջ գործընթացները, որը գեներացնում եք պատերազմի ժամանակ, երբ որ կարող էիք կանգնացնել պատերազմը եւ պատերազմի ընթացքում մենք եւս 2500 լույս տղա չկորցնեինք։ Գումարած այն լույս տղերքին, ում մինչև բանակցությունները արդեն կոխել էիք հողի տակ, մենակ նրա համար, որ հանկարծ ձեզ դավաճան չասեն, բա իրանց հետ բերեք։ Ինչի՞ չեք բերում։ Ծառուկյանի որդուն եք, հա, հետ բերում։ Հետ բերեք այդ երեխեքին իրանց մամաներին։